սա դավաճանական մի գործընթաց է Եվ այս մարդիկ չեն սպասարկում հայ ժողովրդի շահերը, հակառակը, սպասարկում են Ադրբեջանի շահերը։ Այստեղ երբ որ վիրավորում են ժողովրդին որակելով ապա քաղաքական, ապուշ, չգիտեմ, զազրելի եւ այլն, ես չեմ զլանա եւ նույնը կասեմ իրենց հասցեին, որովհետեւ միայն ապա քաղաքական ապուշները հայ-թուրքական, հայ-ադրբեջանական կոնֆլիկտը կնկալ են 35 տարվա կտրվածքով, միթե նրանք չեն հասկանում, որ այս կոնֆլիկտը 130 տարվա պատմություն ունի եւ որն է նպատակը մեծ թուրան ստեղծելն է։ Արևմտյան Հայաստանը կոտորեցին եւ ներկայիս Թուրքիա պետությունը կառուցեցին։ Այնուհետեւ ստեղծեցին Բաքվի ջարդերը կազմակերպեցին, Սումգայիթի ջարդերը կազմակերպեցին, Նախիջևանը հայազրկեցին, հայաթափեցին, ստեղծեցին արհեստական մի պետություն, Ադրբեջան, հերթը նաև Արցախիններ ուղղակի չհասցրեցին, քանի որ Արցախը ոտքի կանգնեց այն ժամանակ եւ պայքարեց, դե վերջերս վերցրեցին Արցախը, հիմա հերթը նպատակը այս փոքրիկ կտոր Հայաստանն է մնացել։ Միթե պարզ չի, որ նրանք հարմար պահի են սպասում։ Դրա համար պետք է խաբեությամբ վերցնել մեր ճանապարհները, այնուհետև կվերացնի նաև այս մի կտոր Հայաստանը։ Միթե դա պարզ չի։ Իհարկե հայ ժողովուրդը չի կարող այնքան հիմար կլինի, ապուշ կլինի, եթե նմաններին հավատա, բայց ես այդ կարծիքը չունեմ իմ ժողովրդի մասին։